Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք Արեւմտեան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամեանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աբրահամեան։ Նախ եւ առաջ մեր խորին ցավակցություններն ենք հայտնում ձեր զինակից ընկեր եւ վարպետ Կարո Քաաբաբջյանի, ինչպես նաեւ լեգենդար հրամանատար Կոմանդոսի մահվան կապակցությամբ։ Մենք գիտենք, որ նրանց հետ բավականին երկար ճանապարհ եք անցել Արցախյան առաջին պատերազմում, ինչպես նաեւ Արցախյան վերջին պատերազմում։ Կխնդրենք մի փոքր պատմել այդ մասին։ Այո, շնորհակալություն հրավերքի համար։ Ճիշտ է, մենք այսօր կներկայացնենք և բիներկայացնենք երկու ամս մեր վարպետը, պարոն Կարո Քաաբաբջյանը, և մեր գեներալը, պարոն Արկադի Տեր Թադևոսյանը։ Ընդհանրապես երկուսները զինվորական էին։ Զինվորական ասելով, վարպետը ինքը մարդարվեստի կունֆուի վարպետն էր, և պարոն գեներալը, զորավար Արկադի Տեր Թադևոսյանը, ինքը վարպետ էր ռազմավարության։ Որպես զինվորական անշուշտ պատիվ ունենք, մենք ընդհանրապես որպես զինվորական ցավակցություններ չենք ներկայացնում, մանավանդ երբ կգտնվենք պատերազմի ժամանակ, և մանավանդ որ սկիզբեն ի վեր այդ երկրորդ պատերազմը, և կոմանդոսը և մաստր վարպետ Կարո Քաաբաբջյանը մասնակցեցին։ Մեկը վարպետը մասնակցել է օժանդակելու, և բավական աշխատանքները կկազմակերպել է այդ օգնություն բերելու Արցախի, կազմակերպելու և բերելու Արցախի միջին արևելքեն և Եվրոպային։ Անշուշտ մենք տեսանք, ընդիպեցինք սեպտեմբերին, երբ պատերազմը նոր գսկսեր, որովհետև ամիջապես մեկնեցի Երևան, և վարպետին տեսա այրոպորտում, ամիջապես գաբի մեջ մտանք, որպեսի տեսնենք միասին ինչ կրնանք ունեն Արցախի հետ կապված, և այդպեսով մշտական գաբի մեջ մնացինք օգտեմբերը, նոյեմբերը, որպեսի այդ օժանդակությունը փոխանցվի Արցախում։ Նույն ժամանակ ամիջապես կացի դոսաֆում, որպեսի գեներալին հետ ընդիպեմ։ Գեներալին հետ ընդիպեցինք, խոսեցանք, ինքնալ հիշել է ինձի, որ իր մոտ, իր օֆիսում մնացել է իմ ծրագիրը, ասեք առաջին պատերազմի Շուշի ազատագրումի հետ կապված իմ ծրագիրը, որ կգտնվեր իր օֆիսում դոսաֆում։ Վարպետին հետ մեր պատմությունը, մեր առատերությունը շատ ոնց է։ 1977-78 կոմերը մենք ժամբարներում կպարապեինք կունֆու, և ինձի նշանակել է Փարիզում հայկական մշակույթի դանի մեջ, նշանակել է որպես իր ռանգիչ, որպեսի կունֆու պատրաստեմ մեր երիտասարդները, Փարիզի երիտասարդները, Կաբույտ փողոցը Փարիզի, և այնտեղ բավական մոտ մեկ տարի աշխատանքները դարա, մինչև որ նոր եմ գա մոտս, և ինձ ես է Արմենակ, քեզի պետք ունիմ Բերութ, այնտեղ ալ շատ գործ գա անելու, ես պետք է երթայի Փարագում, բանակն էի, ֆրանսական բանակը, այդոր համար չի գրծա իրեն հետ գնալ Բերութ, բայց իմ գործը շարունակեցի մինչև 1980, այդ տարին, որ կազմակերպեցի Հայ Ճամփան, հայկական մարդարվեստը, նա հայկական մարդարվեստը և կունֆու բավական մեծ տարբերություններ կան, ասենք թե տեխնիկական տեսանկյունից, որովհետև Հայ Ճամփան ավելի շատ գոգտվի
ռազմական բարերու շարժումները եւ ռազմական բարերու շարժումները մենք ես աշխատեցա եւ ծավալեցի այդպես, որպեսի այդ շարժումները ավելի ասենք օգտակարան գրիվի ժամանակ։ Կունֆուն եւ կունֆունն ունի տարբեր աստիճաններ, ինչպես որ հայ ճամփանն ուներ տարբեր աստիճաններ, եւ այդ հայ ճամփանն է, որ մենք ֆերինք երկրաշարժեն հետո ֆերինք Հայաստան, որպեսի օգնենք ջայլները երիտասարդություն, հոգեբանականորեն օգնենք իրենց, ֆիզիկապես նաև օգնենք իրենց երկրաշարժեն հետո։ Ամիջապես հանդիպեցինք Լեոնիդ Ասկալյանին հետ եւ այդպեսով մեկնեցի Արցախ։ Արցախ մեկնելու ժամանակ հանդիպեցի բարոն գեներալ Դեր Թադևոսյանին հետ, որ ինձ եսավ ծրագիրը պատրաստե, որպեսի իմանանք ինչպես կգնանք ճիշտ ձևով օգտագործելաս այդ վիճակի համապատասխան։ Ծրագիրը պատրաստեցի ամիջապես 50 հոգի դվավինջի եւ այդ 50 հոգին պատրաստեցի Շուշի կոնզոլության համար։ Աշխատանքի ժամանակ նորեն Լեոնիդ Ասկալյանը եկավ ավտոգայան Ստեփանագերդու, որտեղ գենշտաբն էր, եւ հարց տվավ ինձ, այս ինչ կնես այստեղ։ Ես իրենեսի, որ պատրաստեմ դողաները, ես եսավ կեզի պետք ունիմ մարդագետ, եսի պայմանավորվեցեք գեներալին է, ես խնդիր չունիմ գուկամ մարդագետ։ Բացեղով խոսեցան, ամասայնեցին եւ նստեցի Վիլիսում եւ կացինք մարդագետ աշխատանքները շարունակելու համար։ Մեկ խոսքով երկուսները, Վարպետ Կարո Քաաբաբջյան եւ զորավար Արկադի Տեր Թադևոսյան, անոնք հիմնավորեցին, եւ մասնակցեցին այդ հիմնավորում մեր ազգային բանակի։ Վերջերս, որ անդիպեցի Վարպետին, ինձ ասաց, անպայման պետք է ոտքի դնենք Արևմտյան Հայաստանի զինված ուժերը։ Այստեղ կան, որ անշուշտ ամեն բան կգտնենք Հայաստանում, եւ կան, որ կզարմանան, որ մեզի պես մարդիկներ կան, որ ուզեն պաշտպանել Արևմտյան Հայաստանը։ Եվ ուզեն պաշտպանել Արևմտյան Հայաստանը նույնիսկ իրենց կյանքի հաշվի վրա։ Այո, շատերը չեն հասկանալ այդ հոգեբանությունը, որ եւ ազատամարտը, եւ մեզի պես պատասխանատուներ պատրաստ են զարայելու նույնիսկ Արևմտյան Հայաստանի համար, մինչև վերջ, մինչև կյանքի վերջ։ Զարմանալի կրնալ, այո, Ֆրանսիայից եկած մարդիկներ, Եվրոպայից եկած մարդիկներ, ինչ մնաց իրենց մեջ, որ պատրաստ են այդպես կյանքը տալ հայրենիք կամ ժողովուրդ պաշտպանելու։ Մի սխալվեք, եթե չեք հասկանում այդպես, որ գա այդպես անձեր, կնշանակե, որ չեք հասկանում ինչ կնշանակե հայ ըլլալը։ Հայ ըլլալը կնշանակե, որ անձը պատրաստ է ամեն ինչ տալ պաշտպանելու համար հայրենիքը եւ ժողովուրդը։ Հայը ունի հատուկ արժեքներ, այդ արժեքները անշուշտ պետք է աշխատանք դանենք մեր նոր սերունդներում փոխանցելու։ Եվ այդ ձևով, եւ այդ իմաստով, եւ այդ մագարտակով մենք պատրաստեցինք Արցախի առաջին պատերազմի երիտասարդությունը։ Այո, զարմանալի է, քիչ քանակով մենք կարողացանք զունգի բերել Ադրբեջանի բանակը։ Ադրբեջանի բանակը
վրեժը դարավ ինչի վրա, Նախիջևանի ջուխայի կերազմանի վրա, ասենք թե ադ է իրենց գողմեն իրական հոգեպանությունը, եթե անոնք վրեժը գտանին կերեզմաներու վրա, ուշարցաներու վրա, շատ դարբեր է հայ զինվորի հոգեպանությունը և ուրիշ բանակի զինվորի հոգեպանությունը։ Մենք, որ գրվեցինք առաջին պատերազմի ժամանակ, մենք չենք սպասել, ոչ գումար կսպասեինք, ոչ օգնություն կսպասեինք. Մեր հոգեկան վիճակը շատ ուժեղ էր, ատկան ուժեղ էր, որ մենք խնդիր չունենք, չենք մտածում սարերը հերթալ կամ անտառները մտնել, ինչ պիտի ուտենք և ինչպես պիտի մնանք անտեղ, գերտային գերթալու համար, որովհետև մենք խնդիր չունեինք մեր սարերուն հետ և անտառներուն հետ ապրելու. Այդոր համար առաջին պատերազմը Արցախի ուղղակի կապ ունի Արևմտյան Հայաստանի շունչի հետ, հոգի հետ. Մենք կացինք պատերազմը, կացինք և շատ ֆիդայիները, ազատամարտիկները կերկեին սասունմուշ երկերը, որպես երտային և դանեին այդ ուժը, որ իրենց մեջ կար, անոնք որ գզարմանան հիմա, որ այդպես մարդիկներ կան, որ պատրաստ են մինչև այսօր Արևմտյան Հայաստանի իրավունքները պաշտպանել, թող զարմանան, անոնք որ գսեն, որ քերվաճարը հայկական չէ, անոնք առաջին ոչ պատմությունը գիտեն, ոչ անցյալը, ոչ նա ներկա, երկրորդը, քանի զոհեր դվինք մենք քերբաժա ազատագրելու, կոնե զոհերի շատագի համար այդպես խոսքերը չորտակորզենք, քիչմը նուրբը լանք, որովհետև մենք հայրում տապեցինք քերբաժա ազատագրելու համար, այդ հարժեքները եթե չենք պաշտպանել, մենք չենք հասկանալ անշուշտ ինչպես կգնանք ախտել ուրիշ թշնամիներու դեմ. Առաջին խնդիրը արժեքները, զինվորական արժեքները, և բարոն գեներալը, և Վարպետ Կարոն, այդ մարդիկները կներկայացնեին, որ կպաշտպանեին այդ արժեքները. Այդօր համար շատ է մեզ է գորուստը, ոչ մինակ ֆիզիկապես, հարժեքներով, արժեքներու պաշտպանողներով գորուստ ունեցանք այս անգամ, ինչպես շատերը, ինչպես Լեոնիդ Ասկալյանը, ինչպես ուրիշ միջդեղաները, որ բատվոտաշտում ինգան։ Այդօր համար զինվորական իմաստով պատիվ ունենք, որպես նախագահ ցավակցություններ կներկայացնեմ անշուշտ մեր դեղաներու ընտանիքներուն, ցավակցություններ կներկայացնեմ մեր ընկերներուն, որ իրենց գող կմնացին մինչև վերջին ժամանակ, ցավակցություն կներկայացնեմ մեր ազգին, որ իմանան, որ իմնական մեր խնդիրը մեր արժեքները պաշտպանել պետք է, որպես հայ։ Շնորհակալություն ձեզ։ Պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք հարցազրույցի հրավերն ընդունելու համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի հետ։ Կհանդիպենք։